Զարսակներ քիչեն հազարա 60 թվականին հատկապես Երևանում մեր ժողովուրդը ոտքի է լավ եւ ցույցեր կազմակերպեց ինչ էր նշանախոսքը մեր հողերը չէ քիչեք իսկ այսօր մենք ինչ ենք նշանախոսք ընդրել ենք հիշիր եւ պահանջիր չէ պաշտոնական կարգախոսը դա է այո ինչն ենք հիշում ինչն ենք պահանջում հստակ չէ սա է ամենից վատը ինչն ենք հիշում ինչն ենք պահանջում ցեղասպանություն ենք հիշում թե հողերն ենք հիշում Իսկ հողերի մասին, եթե նկատում եք, որևէ մեկը չի խոսում։ Տարիներ առաջ գրող Գևոր Աջեմյան էս այդպիսի մի գիրք հրատարակեց, հետևյալ վերնագրով. Պիտի հիշենք, երբևից է Արևմտյան Հայաստանը։ Այս մասին չի խոսում և այստեղ ես տեսնում եմ, որ մեծ մեղսակցություն կա և թե արդասահմանի, թե այստեղ է, սիրելի է, միայն ցեղասպանությունը հայ դատի հետ առնչվում է մենակ մեկ կտրվածքով։ Որ դա թուրքական ծրագիրն էր ազատվելու հայկական գլխացավանքից, հայկական հարցից, սա էր։ Եվ ի դեպ ասեմ բավականին հաջողվեց, որովհետև 50 տարի մենք չկարողացանք մեր խեղդերը գլուխներից գտնել։ Եվ նաև որոշակյուն հաջողվեց, որովհետև մեր հայրենիքի մեծագույն մասը գտնվում է թուրքական գրավման տակ։ Այս բարերը դուք չեք լսի, թուրքական գրավում։ Հասկանում եք, պաշտոնական տեսակետներով դա այդպիսի բաներ չեն խոսում, ավելի շուտ խոսում են Թուրքիայի նկատմամբ Ոսում է, այսպես չեզով դիրքով, բայց Ադրբեջանը ներկայացվում որպես թշնամի։ Բայց ես բերեմ երկու Ադրբեջանի նախագահների, Հայդար Ալիև և նրա որդու, իրենց իսկ հարտահայտությունը, որ ասում են, մենք մեկ ժողովուրդ ենք երկու պետության մեջ։ Եթե ուրեմն Ադրբեջանը մեր թշնամին է, բնականաբար, ըստ Ալիևի արդեն, խոստովանության, նաև Թուրքիան էլ է մեր թշնամին։ Իսկ այսօր Հայաստանում կան նաև, դուք շատ լավ գիտեք, այսօր գործում են ոմանց նաև անունները տալիս են, Թուրքերի պատկերը կերպարը հայերի մոտ այսպես մեղ ներկայացնելու, նույնիսկ փրկարար ներկայացնելու ծրագիրներ։ Այստեղ մեր չի գործում մեր գաղափարական անվտանգությունը։ Ես չգիտեմ մեր ազգային անվտանգության ծառայության մեջ կա նման բաժին, որը զբաղվում է գաղափարախոսական անվտանգության հարցերով։ Սովետական ժամանակ կար նման բան։ Թուրքերն էլ ունեն, բայց ես չգիտեմ մեր ազգային անվտանգության կարույցը տեղյակ չեմ, բայց որ մեջտեղում գաղափարախոսական մի ամբողջ մի խորցանք է, ում գլխից ինչ հետքից բան է փչում, այդպես էլ երևում է։ Հետևաբար ես կուզեի, որ մեր պետությունը շատ հստակացներ, այս համաժողով, որ անում են հիմա հատկապես այս օրերն անում կարծեմ պետական հանձնախումբը և այլն, որ հստակեցներ, թե մենք ինչ ենք հիշում և ինչ ենք պահանջում, հստակ ասվեր, և ոչ թե իմիջայլոս, այսպես լողոզված և այլն։ Կարող եք առաջարկել։ Ես առաջարկում եմ շատ հստակ միտասվի, որ մեր առաջի խնդիրը մեր հողերի ազատագրությունն է։ Վերջ, դա մեր սեփականությունն է, հայրենիքը, ես այսպես եմ բնորոշում հայրենիքը, հայոց հայրենիքի մասին իհարկե խոսքը, հայոց հայրենիքը հայկական, նախորդ, ներկա ու գալիք սերմունքների համայնական սեփականությունն է, սեփականությունն է։ Հետևաբար դա նաև իմ սեփականությունն է, ես ոչ մեկին չեմ լիազորել այդ սեփականությունը Վարշուտա, Վաջուրտի հանի, բազարների մեջ մսնի և այլն։ Եվ ընդհակառակը մենք պարտավորություն ունենք յուրաքանչյուր սերունդ պարտավորություն հաջորդ սերունդներին փոխանցելու ավելի լավ վիճակում գտնվող պետություն, որպեսզի ամբողջանա այդ հայրենիքը։ Մի շատ հստակ միտածվի, այո, մյուս հատուցումները խնդրեմ, ունեցվածքի հատուցումներ և այլն և այլն, բայց մեզ վերացում են մի այլ, իմանալով, որ հայերը բավարարվում են բարոյական հաղթանակներով, թուրքերն էլ դա գիտեն, մեզ թույլատրում են, եկեք պատարակ արեք, մոմ արեք, խումբ արեք և այլն։ Մեր պետությունը, այո, շատ հստակ պիտի դիմեն, չգիտեմ, դա ես միջազգային դատարանների վրա վստահություն չունեմ, հայկականների առավել ևս, լա ուրիշ հարց, բայց պիտի բարձրաձայնվի հողերի վերադարձի, հողերի պահանջի հարցը, սա պետք է դրվի ամենաբարձր մակարդակով և ոչ թե լողոզված ինչ-որ արտահայտություններով, հատուցում ենք ուզում, չգիտեմ, ինչ ենք ուզում հատուցում, հողերի մասին չեն խոսում, ես ձեզ մի օրինակ կամ ես վերջի օրինակ ասեմ, մի շաբաթ առաջ եգիպտական մի հերուստատեսության մի խոսնագուհի արաբ, որ այստեղ այցելել էր անցյալ տարի վերջին, այլ Յոմ անունով հերուստատեսության, երկու եգիպտահայ պատկարելի մարդկանց հրավիրել է հարցազրույցի և վերջում տալիս է ուղղակի այդ հարցը, ասում է, լավ, սիրելիներ, դուք ինչ եք պահանջում թուրքերից, շատ հստակ է, չէ՞ հարցը, ուրեմն ներկայացնում են, որ Բաբարոն Արաբաբյանը, ինչ-որ Ալֆրեդ Դզայասը և այլն և այլն, ինչ-որ բան են կազմել և այնտեղ 5 պահանջներ են ներկայացրել, մեկը դադել գոժրակորզներին, ասում է, դա արդեն չեն կարող, դեռ չկան, ներողություն խնդրի Թուրքիան, ընդունի, դասագրքերում բան անեն, դեպի ներկայացնեն, սա անեն, նա անեն ու գույքերի մասին։ Ու արաբ լրագրողուհին է հարցնում, ասում է, իսկ ուր մնաց հայրենիքի հողերը, սիրելիներ,
Սամոթ է գիտեք։ Արաբն այսօր խոսում հայերի հողային բանջարների մասին, հայրենիքի մասին։ Իսկ մենք չենք խոսում, մենք խոսում ենք ցեղասպանություն եղել է, թող թուրքերը ճանաչեն, թող ճանդամ ճանաչեն, թե չեն ճանաչել, լավ Օբաման մեզ եղերն ասել, թե չի ասել։ Մեր բուն խնդիրը ո՞րն է։ Մեզ շեղել են տարբեր ուղղությամբ։ Մեզ հրամցնում են հայոց ցեղասպանության 100-ամյակ, 100-ամյակ արդարություն էլ է սխալ իհարկե, այստեղ դոնախմբության է վերածվում արդեն։ Մենք ուրիշ խնդիր ունենք, հայրենիքի ազատագրման հարց ունենք, Արցախում ունենք հայրենիքի ազատագրման հարց, մենք Շահումյանի հարց ունենք, մենք Արծվաշինի ազատագրության հարց ունենք, դուք այս անունները լսում եք այսօր Հայաստանում, չեք լսում, դուք լսում եք Խարբեր, Ջմշկազակ, Տիգրանակերտ և այլ անունները լսում եք, որպես մեր տարածք, լսում եք, ոչ։ Հիվանդագին բանի մասին ենք խոսում, շատ ծանր բանի մասին ենք խոսում, ունենք գիտեք, բրդումը շատ հասկանալի է, սակայն եթե ասում ենք հիշենք և պահանջենք, պահանջի մեջ մտնում է նաև հողերը։ Բազում անգամ այդ թվում նաև Հանրապետության նախագահի Բերանով հնչեց, որ հայրենազրկվել ենք մենք, հայրենիք ենք ուզում, պարտադիր չի, որ կարգախոսի մեջ բոլոր գետերը գրվի։ Եթե պահանջում ենք, չի նշանակում, պահանջում ենք, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը։ Այո, ճարնամը ճանաչի։ Ես համաձայն եմ։ Մենք ուրիշ խնդիր ունենք։ Լացու գոծը պիտի ավարտել։ Մենք այն ժողովուրդը չենք, որ ադրբեջանցիների գինու մանուկ կոտորենք, ոչ էլ թուրքերի, բայց մենք պարտավոր ենք հաղթել։ Սրանք տարբեր բաներ են։ Միշտ չէ, որ կոտորածով են հաղթում։ Մենք պարտավոր ենք հաղթել մեր կամքով, մեր միասնականությամբ և հազար ներողություն եմ խնդրում, վերջի մի օրինակ եմ ուզում բերեմ, երբ որ մեր տղաները մտան և մեր օդաչու զինվորների աջունները բերեցին աշխարհի աչքի առաջ, առանց մի զոհ տալու, բանում ներողություն, Հոլիվուդը ֆիլմ է նկարում, մենք անում ենք պարզապես։ Ասելիքս այն է, որ երբ որ կամային խնդիրը դրվում է հեռահար ամենակարևոր խնդիրը, իսկ ամենակարևոր խնդիրը այո երկիր ազատագրելն է, մեր հողը ազատագրել է, ես Էրզրումցի թոռ եմ, և բաբիս կողմից, և մորս կողմից, կապտագանի թոռ եմ, մեր գյուղն էլ կա, քաղաքում բաբիստունն էլ կա, հիմա կան, երկուսն էլ կան։ Ասելիքս այն է, որ պետք չի մենք այսպես կարգախոսի մեջ բոլոր գետերը գրենք, իսկ եթե 5 գետ են ասել Արաբ թղթակցին և 5 գետի մեջ չի եղել հայրենիք վերադարձնելու խնդիրը, այդ կգնում եմ, որ դա իսկապես սխալ է, առավել ևս, եթե դու Արաբին ես ասում, Արաբական հետոստատեսյան ես ասում։ Ինչ ունեք առաջարկելու, պարոն Պերկուլյան։ Բարձրացրեք, պիտի ազգովի կենտրոնանանք, խփենք մեկ գետի, դրախի վրա 10 գետ կա, ցանկացած ֆիրախի վրա, գիտեք, չէ, որպեսզի 10-ին խփես, մտքիդ մեջ 11-ը պիտի նկատի ունենաս, այո, որ ուղիղ 10-ին խփես։ Հարոն Յազիչյանը հակառակն է ասում, այդ 11-րդ գետը դի գետ լինի և դրա մենք։ Չէ, 11 գետը մեր նվիրալ ամենաբարձր նպատակն է, բայց ցանկալի գետը 10-ին խփելն է, իսկ 10-ին Տիրախի վրա խփելու համար մեզ հավաքական կամք է պետք, մեր ներքին բանավեճ, մանավեճ, կուսակցական այդ բոլոր տեսակը այս շրջանում պիտի դնել կողքի։ Իդեպ ասեմ են, որը Հրանտ Մարկարյանը շատ հետաքրքիր ասեց հեռուստատեսությամբ, շատ հավանեցի Հրանտի խոսքը, այո, թե ինչպես պետք է գնալ դեպի դա և ինչ է սպասվում մեզ և ինչ ենք ուզում մենք, ուստի և պետք է մեր ներքին կամային միասնությունն է պետք և չվիճենք, 11-րդ կետը չէ, մտքիդ մեջ պիտի ունենաս 11-ը, որպեսզի 10-ին խփես, մտքիդ մեջ 11-ը, դա նշանակում է, որ հայկական մեծ պետություն ստեղծելն է, մեծ պետություն ստեղծելն է, այդ թվում ջավախներ մեջ։ Հայտարարություն է, դատական պրոցես է, հայցակարգ է, կռիվ տալ է։ Չէ, պատերազմի մասին մոռացեք, այսինքն չի լինելու պատերազմ, խոսքը Ադրբեջանի ու Թուրքիայի մասին է, իսկ եթե Ադրբեջանի պատերազմը լինի, մենք հաղթացենք, ես կլխից ասում եմ, ափսոս մեր տղերքն են ափսոս ուղղակի, վերջինաչում պատերազմը զոհերը պահանջում, մեր հրաշալի տղաներն են ափսոս։ Ինչևէ,
Իմ տեսակետով մենք պետք է պահանջենք, այսինքն հիշենք ու պահանջենք արդարության մեջ, գտնվում է, տեղավորվում է, նպատակն է, հիմնականում մենք հայրենասիրված ժողովուրդ ենք, մեզ պետք է մեր հայրենիքը առաջ երդենք.